Այսօր նորին սուրբոցություն տերտեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբանների ուղեկցությամբ այցելեց հայ-ադրբեջանական միջպետական սահմանի Նախիջևանյան հատվածի տարբեր մարտական դիրքեր։ Ամենայն հայոց կաթողիկոսին դիմավորեցին Հայաստանի Հանրապետության զինվաճուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ լեյտենանտ Ստեփան Գալստյանը, զորամասի հրամանատարական կազմը։ Այստեղ էին նաև Հայաստանի Հանրապետության զինվաճուժերի հոգևոր առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը, գնդերեցներ։ Բանակի սպաների և զինվորների հետ զրույցում վեհապար հայրապետն իր մտահոգությունը հայտնեց վերջին շաբաթներին հայ-ադրբեջանական սահմանին տիրող լարվածության առնչությամբ։ Նորի սրբությունը աղոթեց հայրենի երկրի խաղաղության համար, երկնավորից հայցեց, որ հայոց զորականների բազուկը միշտ հաղթական լինի և կարողանա քաջաբար պաշտպանել հայոց աշխարհի խաղաղությունը։ Մենք անշուշտ գիտենք, որ այս օրերին հնչող այդ մտահոգությունները այս սահմանին տիրող լարված վիճակը որևիցե ձևով չի կարող ընկճել ձեր քաջարի ոգին։ Մենք հաղթող ժողովուրդ ենք, մեր հավատքով, առաստված ունեցած մեր սիրով, դեպի մեր հայրենիքը, մեր սրբությունները, մեր նվիրական օջախները, ընտանիքը ունեցած սիրով և այդ բարձր գիտակցությամբ։ Եվ վստահ եմ, որ այդ ոգին միշտ հաղթական պիտի պահի հայոց բանակին, մեր քաջարի զինվորներին, Աստված օրհնի ձեզ։ Աստված օրհնական վեհապար Տեր։ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսն իր գնահատանքն ու օրհնությունը բերեց մարտական հերթապահություն իրականացնող զինվորներին ու նրանց ընծայեց խաչեր ու աստվածաշունչ մատյաններ, մաղթելով խաղաղ ու անվտանգ ծառայություն։ Եվ հավատամոլ ժողովուրդ, Աստված օրհնություն։ Հայրենիաց պաշտպանների հետ զրույցում վեհապար հայրապետը մասնավորապես նշեց, որ հայ զինվորը մշտապես իր աղոթքներում է։ Անդրադառնալով բանակ եկեղեցի կապին, հայոց հայրապետը ընդգծեց. «Տարակույս չունենաք, ինչպես անցյալում, այնպես էլ այսօր ու ապագայում հայ հոգևորականը լինելու է հայ զինվորի կողքին, լինելու է առաջնագծում»։ Սահմանապահ զինվորներին ամենայն հայոց կաթողիկոսը հրավիրեց ծառայության ավարտին այցելել Մայրաթոր Սուրբ Էջմիածին և հյուրընկալվել հայոց հայրապետի մոտ։ Զինվորականները շնորհակալություն հայտնեցին ամենայն հայոց կաթողիկոսին օրհնության և զորակցության համար, մաղթեցին մեր եկեղեցուն անսասանություն, իսկ հայրապետին ուժ ու երկար տարիների կյանք։ Լուսինե Բալյան, Սուրեն Տեր Գրիգորյան, Եկեղեցական կյանք։